Տեղանքի ինժեներական հետախուզում, ականադաշտերի ականաձերծում, փլուզվածքների բացում, մետաղական կամրջի տեղադրում եւ այլն։ Սա զինված ուժերի ինժեներասակրավորային զորքերի արջև դրված խնդիրների ոչ լրիվ ցանկն է։ Սակրավորի բարդ ու պատասխանատու մասնագիտությունը սերմ ժամկետներում յուրացնելը բնականաբար դժվար է։ Սակայն ականապատում ու ականադաշտերի ականաձերծում այսօր կփորձի Հանրապետության վաստակավոր արտիստ Զարուհի Բաբայանը։ Կաբիմ ես իմ փողջեն, ստիկեր թամ սուրպեջ միածին, արի մոմեր հադիկ, հադիկ, աստուծ խնդրիմ կյանքաջերին, կաբիմ ես իմ փողջեն։ Չեմ կարող ասել, որ դա ինձ համար ծանոթ ինչ-որ մի բան է, միայն տեսել եմ բնականաբար ֆիլմերում, բայց հուսով եմ, որ այսօր իմ հանդիպումը եւ ուսումնական կարճ պրոցեսը պրոֆեսիոնալների հետ թույլ կտա, որպեսզի ես կարողանամ հնարավորինս շատ ճանոթանալ, թե ինչ պիտի անեմ, ինչպես պիտի տեղադրեմ ականը, ինչպես պիտի վնասազերծեմ ականը, եւ ընդհանրապես ինչ է իրենից ներկայացնում այս մասնագիտությունը, որը շատ վտանգավոր է, բայց շատ կարեւոր։ Ինչևէ, ես ամեն դեպքում մեծ հույսեր ունեմ, որ երբևիցե այս հմտությունները ինձ պետք չեն գա կյանքում, լավ կլիներ իհարկե, որ ոչ մեկից դրանք պետք չգային, բայց ինչ որ մի նոր բան իմանալը վստահ եմ, որ շատ հետաքրքիր է եւ լավ է, կարծում եմ շատ հետաքրքիր կլինի։ Մինչև մասնագիտական պարապմունքն ու ուսումնական առաջադրանքը կատարելը հանդերձավորվել է պետք, քայլում ենք դեպի իրային պահեստ։ Բարև ձեզ։ Շատ կարևոր գործով ենք եկել։ Ձեր ոչի դինի։ Համարը 37։ Ոչ մի բան չմոռանաք, ամեն ինչ կբերեք, էլի։ Օ՜։ Համաձայն չափսը։ Էդ չգիտեմ, դուք ցենց իմ ցիմ չափ չգիտեմ ունեք, թե չէ։ Ցենց Նիհար, Սիրուն ունեք։ Տեսեք, օրինակ աղջիկ սակրավորի համար ես վարդագույն ցենց մորթիով լիներ, Սիրուն Թիթիզ։ Շատ մոդայ գոտի։ Շատ լավն է։ Հիմա շատ այնպես նորաձև է համարվում, երբ զինվորական էլեմենտներ են լինում հագուստների վրա, այնպես որ ես ուրախացել եմ շատ։ Գնացինք լավ։ Արդեն ստացել եմ համազգեստը։ Բավականին հարմարավետ է, շատ ֆունկցիոնալ, ես կասեի, նույնիսկ շատ մոդայիկ։ Արդեն հետաքրքրությունս սենց շարժվել է եւ ես ուզում եմ անպայման սովորել ինչ-որ մի բան, եւ ամենակարևորը անկեղծ եթե լինեմ, ուզում եմ ամենահետաքրքիրը ինձ համար այդքան ական վնասազերծելը չէ, ինչքան գտնելը դաշտում ականը։ Բա ես ինչի՞ սենց, ես մեկ ինչ ասես թե՞։ Հունաստանի ցամաքային զորքերի ակադեմիան ավարտած դասակի հրամանատար կապիտան Արթուր Հովանիսյանն է ապակա սակրավորին փոխանցում իր հարուստ գիտելիքները, մեկ առ մեկ ներկայացնում ականները, դրանց բնութագրերն ու անվտանգության կանոնները։ Սա ես ճիշտ եմ հասկանում, է ձեր ասած ջրի մեջ որոնելու համար են բացում երկարացնում։ Ոչ մի հատ։ Հա, եթե մենք այնպեսի մի վայրում ենք մանգալիս ականը, որտեղ մեզ պետքա որպեսզի մեզ ոչ տեսնեն, ոչ լսեն, կարող ենք ձայնը անջատել։ Միայն այս լույսերի հաշվին, հա, տեսնել ական կա թե չկա։ Ուրեմն ձայնը անջատել ինքը ունի ականջակալ, որ ականջակալ միացնում ենք։ Ես հայտնաբերեցի ականը։ Զարուհի Բաբայանի առաջին մարտական խնդիրը դաշտի ականապատումն է։ Սա չափազանց վտանգավոր ու պատասխանատու մասնագիտություն է, միևնույն ժամանակ պահանջում է ֆիզիկական մեծ ջանքեր, համբերություն, նյարդերի գերլարում։ Նրանք պարզապես իրավունք չունեն սխալվելու։ Այսպիսին է բանակի ինժեներ սակրավորի մասնագիտությունը։ Լավա, պարոն կապիտան, եսքան։ Ուրեմն, փորեցինք փոսը ականի դրամաչափով, դրեցինք, տեսանք, որ իրա տեղն է, քողարկում ենք զգուշությամբ տեղանքին համապատասխան։ Եվ դեռանում։ Ոյ, ես ավելի սիրուն եմ դառնալ։ Ձեր մոտ ավելի լավ ստացես։ Նայեք, իմ ասենց խոտով ծածկված է։ Այս ուսումնական կետում սակրավոր երկչուհին կփորձի հետևակի համար անցում բացել։ Կան ականազերծման տարբեր եղանակներ, կախված այն հանգամանքից, թե ինչպիսի ականի կամ պայթուցիկի հետ գործ ունենք։ Սակայն անկախ ամեն ինչից սակրավորը պետք է խիստ զգուշավորությամբ գործի, չէ՞ որ նրա սխալը կարող է ճակատագրական լինել։
Կարծում եմ այս գործի մեջ, բացի հայտնաբերելուց, ամենակարևորն է լինել զգուշ և շատ նուրբ վարվելականի հետ, որովհետև յուրաքանչյուր թեթև մի քիչ ուժ է խփում և ստեսություն կյանք։ Կասեմ, որ առաջի անգամը համար շատ լավ էր, ստացվում է, հա։ Նու, առաջի անգամը համար շատ լավ դրում։ Շատ լավ, կստացվի։ Ամեն դեպքում, երբ որ իմ կարիքը լինի, ես պատրաստ եմ հանուն հայոց բանակի գալ և օգտակար լինել։ Այսուհետ մեր բանակում ունենք կին ինժիներ սակրավոր։ Զարուհի Բաբայանը կարճ ժամանակահատվածում ոչ միայն տեսականորեն յուրացրեց սակրավորի մասնագիտությունը, այլև վստահորեն իրականացրեց իր առջև դրված մարտական խնդիրը, իսկ վերջում պատվոգիր բանակ հասարակություն կապերն ամրապնդելու համար։ Շնորհավորում եմ ձեզ։ Շնորհակալ եմ։ Շնորհակալություն ձեր այցելության համար։ Շատ ուրախ ենք։ Հուսով ենք հաճախակի կլինի ձեր այցելությունը։ Շնորհակալ եմ շատ։ Հուսամ դեռ առիթ կունենանք հանդիպելու։ Հա, մենք էլ խոստանում ենք, որ ձեզ ավելի լավ մասնագիտացնենք։ Շնորհակալ եմ։ Սակրավոր, Զավեն Մաթևոսյան, Ֆելիքս Շախտոյան, Անդրանիկ Արթենյան, Զինուշ